Կապերում լորու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժողովրդումն է, բարև ձեզ։ Նախորդ թողարկման ընթացքում մենք ներկայացրել ենք զորակոչի ընթացքը Վանաձոր, Ալավերդի և Սպիտակ քաղաքներում, եւ ահա այս շաբաթ առիթ ունենք պատմելու արդեն իսկ ծառայության մեջ գտնվող երիտասարդների մասին։ Հունիսի 24-ին Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունների պաշտպանության նախարարությունների, ինչպես նաև Լոռու մարզպետանի նախաձեռնությամբ համատեղ միջոցառում էր կազմակերպվել Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում հայ ընտանիքի դերակատարությունը բանակաշինության գործում կարևորելու և արժևորելու նպատակով։ Լոռու մարզից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանները պաշտպանող 104 զինծառայողներ, ովքեր ծառայության ընթացքում աչքի են ընկել կարգապահությամբ, մարդական բարձր ոգով, իբրև խրախուսանք կարճատև արձակուրդ ստացան, սակայն մինչ արձակուրդի օրերը տնօրինել իրենց ծնողների ու հարազատների հետ ներկա եղան տոնական միջոցառմանը, ինչի նպատակով Վանաձորում էր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարը։ Վանաձորի մշակույթի պալատի դիմաց Արցախից եկած լոռեցի 104 զինվորներն են իրենց ընտանիքների անդամների հետ։ Գրկախառնություններ, հուզմունք ու հպարտություն, նաև տոնական երաժշտություն։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի անակնկալ այս անգամ լոռեցիների համար էր։ Շատ ուրախ ենք, որտեղ 7 ամսից ավել տուն չենք եկել ծնողներին ու տեսնում ենք հիմա, սենց ուրախ միջավայրում ամենալավն է, մեր զինվորների համար ամենալավ պահն է ծնողին տեսնելը։ Մշակույթի պալատին ներսում էլ նախատեսված էր հանդիպում 104 զինվորների ծնողների հետ, որտեղ էլ Ղարաբաղի պաշտպանության նախարարը հայտարարեց գլխավոր անակնկալի մասին. 104 զինվորները 5 օր կանցկացնեն իրենց տանը։ Արդեն 7-րդ միջոցառումն է, որ մենք իրականացնում ենք բանակ հասարակություն կապերի շրջանակներում, և խորագիրը բանակը մեր տունն է, մեր ամուրոսն է, վերնագիրն է գրում, և նպատակ ունենք բարձրացնելու ընտանիքի դերը մեր բանակաշինության գործում և ընդհանրապես առհասարակ մեր պետականաշինության գործում։ Հանդիպման ընթացքում ելույթներով հանդես եկան նախարարը, Լոռու մարզպետը, Գուգարաստեմի առաջնորդն ու այլ անձինք, ընթացքում էլ տոնական համերգեր հայրենասիրականի երգու պարով։ Մենք բոլորս էլ Սուրբ Հայրենիքի պաշտպանության ծառայության մեջ ենք, յուրաքանչյուրս մեր տեղում և մեր պարտականությամբ։ Ի տարբերություն մեր հակառակորդների, մենք ուրիշների երկիրը հայրենիք դարձնողներ չենք, այլ մեր հայրենիքը երկիր դարձնողներ։ Եվ ոչ ոք թող չկասկածի, որ այսպիսի հրամանատարներ ու զինվորներ ունեցող երկիրը, այսպիսի աշխատասեր, հայրենասեր ժողովուրդ ունեցող երկիրը անպարտելի է, փառք անպարտելի հայոց բանակի։ Օձունցի Գոր Հովասափյանը 104 զինվորներից մեկն է, մայիսի 25-ին Թշնամու դիվերսիոն հարձակման ժամանակ դիրքերում էր, ընկերներիցս մեկը զոհվեց, բայց կարողացանք լուրջակահարված տալ, ասում է Գորը։ Իրանց պատասխան գործողություն տվել ենք, իրանցի 2 զոհ, 1 վիրավոր։ Դիվերսիոն հարձակումներով Ադրբեջանը փորձում է վարժել իր զորքը, կարծում է Արցախի պաշտպանության նախարարը։ Սա նաև շանտաժ է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորման գործի միջնորդ երկրներին, ավելացնում է վերջինս, բայց փորձը ցույց է տալիս, որ թշնամու կորուստները ավելի շատ են։ Հայ զինվորը սահմանին կայնած է շատ պինդ ու վստա, և ցանկացած այդպիսի ոտնձգություն համարժեք շատ խիստ պատասխանաստան մեր զինվորի կողմից։ Վստահ եղեք, որ հակառակորդ ցանկացած այդպիսի գործողությունից հետո մեծ ափսոսանք է ապրում։ Հանդիպումն ուղեկցվում էր տոնական համերգով, վերջում նախարարը շնորհակալագրեր հանձնեց 104 զինվորների ծնողներին, նախարարին էլ հանձնվեց Արթուրն Ալբանդյանի հուշանվերը ի նշան շնորհակալության։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Հանրապետության մարզերում առաջնահերթ խնդիրների լուծման նպատակով 2011-13 թվականներին իրականացվել է 4 հրատապ ծրագիր, որոնց համար կառավարության պահուստային ֆոնդից հատկացվել է 41.3 միլիարդ դրամ։ Համայնքներում ընդհանուր առմամբ իրականացվել է 1587 ծրագիր, որոնց գերակշիռ մասը դպրոցաշինության և ճանապարհաշինության ոլորտներում։ 5-րդ հրատապ ծրագրի իրականացման համար Լոռու մարզին նախատեսվում է հատկացնել 1.326 միլիոն դրամ։ Հայաստանի կառավարության պահուստային ֆոնդու միջոցների ծողության պատճառով մարզերում 5-րդ հրատապ ծրագիրը կիրականացվի 2 փուլով։ Մարզի քաղաքաշինության գլխավոր մասնագետը խոստովանում է, առաջին անգամ հրատապ ծրագրի իրականացման համար ֆինանսավորումը կատարվում է պետ բյուջեից։
Armen Ջանազյանի խոսքով մինչ այս ծրագրին անհրաժեշտ ֆինանսական միջոցներ հատկացվել են կառավարության պահուստային ֆոնդից։ Ֆինանսավորման հետ կապված խնդիրներով է բացատրվում այն, որ ծրագիրը բաժանվել է երկու մասի և առայժմ մարզի պետ բյուջեից տրամադրվել է միայն 663 միլիոն դրամ, այսինքն նախատեսված գումարի կեսը։ Պահուստային ֆոնդում համապատասխան գումարի առկայության դեպքում կլինի նոր ֆինանսավորում։ Մնացած 663 միլիոն դրամի ծրագրերը տեղափոխվել են երկրորդ փուլ։ Պատվիրված նախագծերը բոլորը ֆինանսավորվեց, երբ որ պահուստային ֆոնդով համապատասխան գումարի առկայության դեպքում ծրագիրը երկրորդ փուլը կշարունակվի։ Հրատապ ծրագրի առաջին փուլում ուշադրության կենտրոնում կլինեն ճանապարհաշինության և դպրոցաշինության հետ կապված խնդիրները։ Ճանապարհաշինության համար նախատեսվում է ծախսել 443 միլիոն, իսկ դպրոցաշինության համար 204 միլիոն դրամ։ Այդ նպատակով Վանաձորի ճանապարհաշինության և փոսային վերանորոգումների համար կհատկացվի 120 միլիոն դրամ։ Դուք գիտեք, 4 հրատապով Թումանյան փողոցի եկեղեցուն հարուստ տարածքը մեր մոտ կիսատ մնաց, այսինքն հրապարակ ամբողջությամբ և մինչև ավտոգերմաշի դեմը, այսինքն այդ ճանապարհը, Թումանյանի հրապարակը ամբողջությամբ կվերջացնենք, այսինքն մեր կիսատ մնացած ծրագիրը վերանորոգվեց փոսային ճանապարհով մեր սրտաբանական հիվանդանոցի հետ վերելքի մասը, որտեղ ճանապարհը շատ վատ է, հիմա փոսային է անում։ Ստեփանավանի ճանապարհաշինության համար կտրամադրվի 87 միլիոն դրամ, որով կվերանորոգվի հիվանդանոց ստանող ճանապարհը։ Մյուս խոշոր հատկացումը կլինի Ալավերդիում։ Նախորդ հրատապ ծրագրի շրջանակներում այս քաղաքում խմելու ջրի խնդիրն է լուծվել։ Այժմ փոսային օրոքումների համար Ալավերդուն կտրամադրվի 61 միլիոն դրամ։ Նախատեսվում է լուծել նաև Տաշիրի, Հոփարցու, Սպիտակի, Բազումի, Գյուլաքարակի և Թումանյանի համայնքների ճանապարհաշինության ու փոսային և խճային եղանակով ճանապարհի վերանորոգումների հետ կապված խնդիրները։ Գումարներ կհատկացվեն նաև Վանաձորի բակային նորոգումների համար։ Դպրոցների մոտորապես կեսը արդեն շինարները, նյութերը տեղափոխել են, ամենաուշը երևի մի երկու օրից կսկսեն հիմնական աշխատանքները։ Ակնկալում ենք եղանակի բարենպաստ լինելը և խոստանում ենք, որ ծրագիրը ժամանակից շուտ կփորձենք ավարտել, իհարկե բարձր որակով և որակի հաշվին որևէ ասենք ժամանակի առումով չենք թույլ տա, որ մեկ աստուղակի ժամանակի շուտ կանենք, քանի որ շինարները ընտրված են բավականին որակով շինարներ, իրենց աշխատանքի փորձով, մեր վերահսկողությունը պարտադիր կա, ինչպես նաև արդեն վերահսկողական ծառայությունների հետ կնքել ենք համապատասխան պայմանագրեր, ունենք մարզպետի հրահանգը, որ բացի վերահսկողության ծառայությունը նաև մեր վարչության կողմից նշանակվել են ըստ օբյեկտների տարածաշրջանի պատասխանատուներ, որոնք պետք է բացի վերահսկողական ծառայությունը իրենք պետք է կրեն կոնկրետ ամեն աշխատող իր տարածաշրջանի համար, նաև պետք է կրի պատասխանատվություն որակի հետ կապված։ Ակնկալում ենք, որ շինարությունը ավարտենք արագ և որակով։ Նախատեսված է ամռան ընթացքում ավարտել դպրոցաշինության աշխատանքները, որպիսի սեպտեմբերին արդեն դպրոցները պատրաստ լինեն շահագործման։ Շինաշխատանքները կշարունակվեն միայն Արևաշող համայնքի դպրոցում, քանի որ այն պետք է հիմնանորոգվի։ Այստեղ արդեն որոշել են մասնաշենքերը կվերանորոգվին հերթականությամբ, դասերի ընթացքը չխոչընդոտելու համար։ Արմեն Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի համապատասխան որոշմամբ և մարզպետի ու Լոռու մարզի փրկարարական վարչության պետ Հրաչ Անտոնյանի աշխատանքային պլանի համաձայն հունիսի 25-ին Վանաձորում անցկացվեց հրամանատարաշտաբային ուսումնավարժություն ուժեղ երկրաշարժի դեպքում բնակչության պաշտպանության կազմակերպում և իրականացում թեմայով։ Ուսումնավարժության մասնակցում են Լոռու մարզպետարանի մարզի արտակարգ իրավիճակների հանձնաժողովի, տարահանման հանձնաժողովի, Լոռու մարզային փրկարարական վարչության, Վանաձորի քաղաքապետարանի սպասարկման ոլորտի մարզային միշար կազմակերպությունների զանգվածային լրատվամիջոցների համապատասխան մասնագիտացված խմբերի ներկայացուցիչներ։ Սարգիս Գոքորյանն է շարունակում։ Լոռու մարզպետի ղեկավարությամբ անցկացվող ամենամյա հրամանատարաշտաբային ուսումնավարժությունն այս տարի ուժեղ երկրաշարժերի դեպքում բնակչության պաշտպանության կազմակերպում և իրականացում թեմայով էր։ Պետք է ասեմ, որ թեման ընտրվել էր ուժեղ երկրաշարժը, որովհետև հատկապես մեր հանրապետությունը երկրաշարժի գոտում է գտնվում և չբացառում, որ մենք ունենանք ուժեղ երկրաշարժի դեպքեր, իհարկե Աստված մի արաս է, համենայն դեպս մենք նման աղետներին պետք է պատրաստ լինենք,
փորձը ցույց է տալիս, ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ այն երկրներում, որտեղ պատրաստ չեն եւ ավելի քիչ են իրազեկված, թե երկրաշարժի կամ որևէ բնական աղետի դեպքում ինչ պետք է, ինչ քայլեր պետք է կատարվեն, այդ երկրներում մարդկային զոհերը եւ նյութական վնասները շատ ավելի մեծ են լինում։ Սա հենց այդ նպատակն է հետապնդում, որպեսզի մենք նման բնական աղետների դեպքում իմանանք մեր առաջի անելիքները եւ կոնկրետ տանք հանձնարարականներ հանձնաժողովի բոլոր անդամներին։ Մեկ օր տևողությամբ իրականացվող ուսումնավարժությունն ընթացավ 3 փուլով, որից առաջինը եւ երկրորդը որ տեսական բնույթ էին կրում Լոռումար Սպետարանում, իսկ գործնական մասը կազմակերպվեց Վանաձոր Քիմպրոմ Փակբաժնետ իրական ընկերության Վանաձորի քիմիական կոմբինատի տարածքում։ Հերթական ուսումնավարժանքի նպատակն է կատարելագործել մարզի արտակարգ իրավիճակների հանձնաժողովի, տարհանման հանձնաժողովի, ընդգրկված համայնքների եւ կազմակերպությունների ղեկավար կազմի հմտություններն ու ունակությունները փոխհամագործակցության միջոցառումներ իրականացնելու։ Հնարավորություն ընձեռել արձագանքող ուժերին աղետի գոտում փրկարարական եւ անհետաձգելի վթարաբերական նողական աշխատանքների գործնականորեն կազմակերպմանը եւ իրականացմանը, ինչպես նաեւ ստուգել ուժեղ երկրաշարժերի դեպքում Լոռումարզի բնակչության պաշտպանության կազմակերպման պլանը։ Մարզին գիտեք բնորոշ է նման աղետը, ուստի նման միջոցառումները ուսումնական ծրագրերով մենք ցանկանում ենք եւս մեկ անգամ ազգաբնակչությանը ուսուցանել նման աղետի դեպքում ինչ վարվելակերպի կանոններ իրենք պետք է իրականացնեն եւ համապատասխան պետական կառավարման մարմինները ինչ գործառույթներ են իրականացնում։ Լոռումարզային փրկարարական վարչության պետ Հրաչ Անտոնյանի կարծիքով պետք է լուրջ մոտեցում ցուցաբերել ուսումնավարժանքի նկատմամբ, քանի որ դրա արդյունքում վերեն հանվում արկաթելություններն ու դրանց վերացման հիմնավոր տարբերակներ առաջարկվում։ Աղետը երբ որ գալիս է մեծ վնասներ ունելու միայն այն պատճառով, որ մենք պատրաստ չենք։ Եվ ամեն մեկս պետք է լուրջ մոտենանք եւ նման ուսումնավարությունների ժամանակ կարողանանք ներկայացնել այն լրիվ բաց թողումները, թերությունները, որը ունենք մեր ծառայություններում, որպեսզի կարողանանք դեպքերի ժամանակ քիչ վնասներով առանց կորուստների դիմակայել։ Այսօր մարզում մտահոգիչ է հատկապես Զորագյուղի սողանքը, որը լուրջ խնդիրների առջև կարող է կանգնեցնել, ուստի ամեն ինչ կարվի վտանգը գասեցնելու եւ որ առաջ անվտանգությունն ապահովելու համար։ Ինչպես փաստում են ուսումնասիրությունները, բնական աղետներից մարդկության ամենամեծ վնասը հասցնում են երկրաշարժերը։ Տարերային աղետի հետևանքով աշխարհում տարեկան զոհվում է միջինը 10-ից 15,000 մարդ։ Մարդկային կորուստներից զատ երկրաշարժերն իրենց հետ նաեւ նյութական մեծ կորուստներ են բերում։ Այս ցուցանիշը տարվա կտրվածքով հատում է 20 միլիարդ դոլարի սահմանը, ուստի թեման պատահական չեր ընտրված, խնդիրը ուշադրության կենտրոնում կմնա առաջիկայում եւս։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Շարունակվում են հանրակրթական դպրոցների շրջանավարտների համամասնական ու մեծամասնական քննությունները։ Լոռումարզի հիմնական, միջնակարգ եւ ավագ դպրոցները 2013-14 ուսումնական տարում տվել են ընդհանուր հաշվով 2656 շրջանավարտ, նրանցից 890-ը ավագ դպրոցներից են։ Թե շրջանավարտներից քանիսը կհամալրեն բարձրագույն ուսումնական հաստատություններում սովորող ուսանողների շարքերը, առայժմ պարզ չէ։ Վերջնական արդյունքները կհրապարակվեն հուլիսի 2-ից հետո, քանի որ ամբավարար գնահատականներ ստացող և քննությանը չներկայացած շրջանավարտների համար կազմակերպվում են լրացուցիչ քննություններ։ Լոռումարզի Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան պետական մանկավարժական համալսարանը շուրջ 350 առկա ուսանող կունենա։ Սա մեծ թիվ չէ, հատկապես երբ տարիներ առաջ ուսանողների թիվը հասել է նաև 600-700-ի։ Սակայն մյուս կողմից էլ, եթե հաշվի առնենք, որ այս թիվը նախորդ տարվա համեմատ չի նվազել, ապա կարելի է ասել, որ դա այնքան էլ բաց չէ, հատկապես երբ ուսանողների պակասը ֆինանսական լուրջ խնդիրներ չի կարող առաջացնել։ Իրավիճակն այսպես է գնահատում Լոռումարզի կրթության և գիտության բաժնի պետ Մինաս Սայադյանը։ Միևնույն ժամանակ նա նկատում է, որ ընդհանուր առմամբ շրջանավարտների քննությունների արդյունքների մասին դեռ վաղ է խոսել։ Թեստային առաջադրանքները և դպրոցներում և միասնական քննությունների ժամանակ այդքան բարդ չեն եղել։ Երևի վերջին տարիների ընթացքում ավելի հստակեցվել են, տեղ գտած թերությունները վերացվել են, այդքան բողոքներ չեն եղել թեստային աշխատանքների հետ կապված։ Ընդհանրապես հիշում եմ, որ կենսաբանության առարկայի թեստերի մասին էին խոսում, որ համեմատաբար բարդ են եղել,
Եվ որպես կանոն ավելի ցածր արդյունքներ արձանագրվել են պատմություն առարկայի քննությունից, բայց այստեղ ես տարօրինակ ոչինչ չեմ տեսնում, որովհետև ինչքան ես հիշում եմ, դուք նույնպես հիշում եք, տարիներ շարունակ, երբ որ ես կոորդինացրել եմ կենտրոնական քննությունները, կային մի շարք առարկաներ, որ որպես կանոն այդ առարկայի քննություններից արդյունքները այդքան էլ բարձր չէին լինում։ Մինա Սայադյանը վստահորեն հայտարարում է, քննությունների նախապատրաստական աշխատանքները տվել են իրենց արդյունքը, ասել է, թե դրամահավաքություն չի եղել, իսկ քննություններն էլ անցել են վարչության պետի գնահատմամբ պատշաճ մակարդակով։ Մենք առ այսօր, ես դա վստահորեն եմ ասում, որևէ դպրոցից ահազանգ չենք ստացել կապված և դրամահավաքների հետ, և դպրոցներում աշակերտների քննությունների ընթացքում ոչ օբյեկտիվ մոտեցման հետ։ Ահազանգ չունենք, դա հույս է տալիս մտածել, որ իրոք նախապատրաստական այդ աշխատանքները իրենց արդյունքը տվել են։ Այլ կերպ ասած, դրամահավաքության նկատմամբ կոշտ իր քորոշումը արդյունքներ է տվել։ Մինա Սայադյանը հույս է հայտնում, որ մարզպետ Արթուն Ալբանդյանի խիստ հրահանգների ու հետևողականության և տնորենների շահագրգռվածության շնորհիվ այս իր քորոշումը կշարունակվի պահպանել։ Նրա գնահատմամբ դրամահավաքությունը բից է թողնում դպրոցի վարկանիշի ու ոլորտի վրա։ Դպրոցն այդ տեղը չէ, եզապակում է բաժնի ղեկավարը։ Արմեն Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ անցկացվեց լավագույն մարզական ընտանիք ամենամյա սպորտային միջոցառումը։ Ինչպես հանրապետությունում, այնպես էլ Լոռու մարզում տարեց-տարի ավելանում է մասնակից ընտանիքների թիվը։ Մրցումներն անց են կացվում 3 փուլով՝ տարածաշրջանային, մարզային և հանրապետական։ Մարզային փուլին մասնակցում են մարզի Տաշիր, Ալավերտի, Սպիտակ, Ստեփանավան և Վանաձոր քաղաքների և տարածաշրջանների նախնական փուլում հաղթած թիմերը։ Հերթական մրցումներն ընթացան 4 տարիքային խմբերում, ընտանիքներն իրենց ուժերը չափեցին 6 մրցաձևերում, իսկ 2 ավագ տարիքային խմբերում նաև հրաձգություն մրցաձևում։ Մարզային փուլում մրցանակային տեղեր զբաղեցրին 2006-2008 տարիքային խմում համապատասխանաբար առաջինից 3-րդ տեղեր գրաված Այվազյանների, Ափինյանների և Ափինյանների ընտանիքները Վանաձորից, 2003-2005 տարիքային խմում Մուրադյանների, Նազարյանների, Ռամազյանների ընտանիքները, 2000-2002 տարիքային խմում Մատինյանների, Մաթևոսյանների և Սարգսյանների ընտանիքները, և 1998-99 թվականների տարիքային խմում Զաքարյանների, Խաչատրյանների, Խեչումյանների ընտանիքները, ովքեր կմասնակցեն ծաղկաձորում անցկացվելիք մրցույթի հանրապետական փուլին։ Մարզային փուլի բացմանը ներկա էր նաև Լոռու մարզպետը։ Քանի որ Լոռու մարզը սպորտային ավանդույթներով մարզ է, մեզ համար յուրաքանչյուր սպորտային ստուգատես դա արդեն շատ կարևոր միջոցառում է, և բնականաբար առավել ևս այս միջոցառումը, որովհետև մասնակցում են ոչ թե պրոֆեսիոնալ մարզիկներ, այլ մասնակցում են ընտանիքներ, և սա խոսում է այն մասին, որ մենք փորձելու ենք սպորտը նաև ընտանիքներում մասսայական դարձնել, մեծ ուշադրությամբ և լրջությամբ ենք մոտենում այս կարևոր մրցաշարին, և ես համոզված եմ, որ ինչպես նախորդ տարիներին, այնպես էլ այս տարի Լոռու մարզը փայլուն հանդես կգա։ Մեծ ավանի համար 2 միջնակարգ դպրոցում սովորում են 264 աշակերտներ, գյուղի համար 1 դպրոցը վերանորոգված է, գործում է նորմալ պայմաններում, իսկ ԱՀ համար 2 դպրոցում սպասում են վերանորոգման ծրագրի։ Այս մասին մեր թողարկման հաջորդ էջում։ Մեծ ավանի 2-րդ դպրոցի մասին մեր տեսանյութը ոչ միայն դպրոցի անբարեկարգ վիճակի, այլ նաև դպրոցում տիրող հակասանիտարական վիճակի մասին է։ Մարզում կան վերանորոգման խիստ կարիք ունեցող բազմաթիվ դպրոցներ, սակայն դա չի խանգարում, որ դպրոցում ապահովի մաքրության տարրական պայմանները, մանավանդ որ ուսումնական տարին դեռևս ավարտված չէ և դպրոցներում դեռևս քննական շրջան է։ Սակայն որոշ դպրոցներ այցելելով ապշում են, թե հաճախ ինչ սանիտարական պատկերացումներ ունեն հատկապես գյուղական դպրոցների վարչական աշխատողները։ Այո, դպրոցները նորոգման կարիք ունեն, դպրոցներն ունեն կաթացող տանիքներ ու չնորոգված անհանգույցներ, բայց միթե դա պատճառ է, որ դպրոցական շենքերը կորչեն աղբի ու կեղտի մեջ, թե պետ քիչ չեն այն նորոգված դպրոցները, որոնք նույնպես չեն փայլում մաքրությամբ, դեռ ավելին պատշաճ կերպով չեն պահպանվում նորոգված շենքերը։ Թեման շարունակում է Մերի Կոլոլյանը։
Դպրոցի ուսմասվարը ամբողջ անձնակազմի անունից է խոսում ու նշում, որ իրենք էլ սպասում են շենքային պայմանների բարելավման, խիստ վերանորոգման կարիք ունի հատկապես տանիքը, որտեղից անձրևաջրեր են հոսում, խոնավեցնում դասասենյակների հատակները, միջանցքները։ Վերանորոգված չի, անձրևը լցվում է ներս, մաքրում եք, սրբում եք, նորից սկսում եք քննությունը։ Ես խնդրած կլինեի, որպեսզի ուշադրություն դարձնեք և այդ վերանորոգումը անպայման մեր դպրոցում լինի։ Սպասելով շենքային պայմանների բարելավման, դպրոցում աշխատում են աղբի ու գարշահոտության մեջ։ Դպրոցի մասնաշենքերի միջև ընկած տարածությունները վերածված են աղբակույտերի, որի քանակն ավելանալու դեպքում հենց տեղում այն այրվում է։ Հակասանի տարական վիճակ է հատկապես անհանգույցներում, սակայն սա կապված չէ դպրոցի շենքային վատ պայմանների հետ։ Նույն վիճակում է նաև վերջերս վերանորոգված նախակրթարանի սանհանգույցներում, որտեղից օգտվում են մանկահասակ երեխաները, իսկ դպրոցի աշակերտները դժգոհում են դպրոց եկող ճանապարհի անբարեկարգ վիճակից։ Ասում են, հատկապես անձրևոտ եղանակներին երեխաները դպրոց հասնում են ցեխի մեջ կորած։ Շատ անգամ ծնողները գալիս են բողոքում են, որ երեխան ցեխի մեջ կորել է, դա բնական է, որովհետև մենք էլ ենք մի կերպ անցնում այդ ցեխու ճանապարհով, գոնե մի քիչ նորոգված լինի այդ ճանապարհը։ Դպրոցի ուսմացվարը շարունակում է թվարկել խնդիրներ, ու մենք սկսում ենք զարմանալ։ Այո, դպրոցի ունեցած միջոցներով անհնար է տանիք կամ ճանապարհ նորոգել, սակայն միթե դպրոցական մասնաշենքերի շուրջ կուտակված աղբակույտերը վերացնելու և սանիտարական պատշաճ պայմաններ ստեղծելու համար մարզպետարանի կամ կրթության նախարարության աջակցություն է պետք, և միթե աղբի դեմ պայքարելու լավագույն միջոցը այն այրելն է, այն էլ մանկահասակ երեխաների հարևանությամբ, որոնք էլ շնչում են այրվող ամենատարատեսակ նյութերից առաջացող թունավորոթը։ Ինչու դպրոցի վարչական աշխատողների համար սահմանված չեն շենքային պայմանները պահպանելու, սանիտարական նորմերը ապահովելու հստակ պահանջներ, որը խախտելու դեպքում հնարավոր կլինի նրանց պատժել։ Ինչևէ, դպրոցը 7 մասնաշենք ունի, այժմ օգտագործվում է միայն 2-ը երկուական հարկերով, 3-րդ մասնաշենքն օգտագործվում է որպես նախակրթարան, մնացած մասնաշենքերը չեն օգտագործվում ու վատ վիճակում են։ Նախակրթարանը դպրոցում գործում է սեպտեմբերից, որտեղ հաճախում են 4-ից 6 տարեկան 30 երեխա։ Մանկապարտեզում պակասում է միայն մանկական գրականությունն ու մեթոդական ձեռնարկները։ Գույքը կա, ստացել ենք, խաղալիքներ կա, մենակ գրականության խնդիրներ ունենք շատ։ Այո, գեղարվեստական գրքեր չունենք հա ձեռքերում, մեր տանից ենք բերում, օգտագործում ենք, տայա, չունենք գրականություն։ Նախակրթարանի 10 երեխաներ նոր ուսումնական տարում կհաճախեն դպրոց։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Մարզի համայնքներում մեկնարկել են 5-րդ հրատապ ծրագրերը։ Նույն ծրագրով շինարարական աշխատանքներ նախատեսվում են նաև Տաշիր և Ալավերդի քաղաքներում, որտեղ մինչ հրատապ ծրագրերի սկսվելը շինարարական աշխատանքներ են սկսվել նաև այլ ծրագրերով։ Տաշիր քաղաքում մեկնարկել են քաղաքային այգիների ու պուրակների բարեկարգման աշխատանքները։ Գառնան անձրևների պատճառով անհնար է եղել աշխատանքներ իրականացնել, ինչն արվում է հիմա։ Օրեր անց քաղաքում կմեկնարկեն նաև 5-րդ հրատապով նախատեսված շինարարական աշխատանքները։ Սպասվում է ասֆալտապատման, տանիքների նորոգման, մանկական խաղահրապարակների շինարարության աշխատանքներ, իսկ ասիական զարգացման բանկի ներդրումներով արդեն շուրջ 2 ամիս է քաղաքում սկսված են խմելու ջրի ներքին ցանցի նորոգման աշխատանքները։ Քաղաքի ջրագծերի ներքին ցանցի նորոգումը շուրջ 1 միլիոն 300 հազար եվրո է արժանանալու։ Ջրագծերը հիմա մոտավորապես մեր մոտ իրականացնելիք, ուրեմն երկարությունը 46 կիլոմետր է, շուրջ 46 կիլոմետր, այս պայդրությամբ 28-25 կիլոմետրը արդեն արված, այսինքն կեսը անցել ենք և պլանավորված է, որպեսզի այս տարի մինչև տարի վերջը ավարտվի, ինձ թվում է, որ կհասցնեն։ Քաղաքում շարունակվում է նաև նոր կառուցվող մանկապարտեզի շենքի շինարարությունը։ Ներսի աշխատանքները ահագին արդեն արված են, հիմնականում պատրաստում են կոսմետիկ ռեմոնտի համար, այնպես որ աշխատանքները ընթացքի մեջ են, երևակայի հաջորդ արդեն տարվա մանկապարտեզները, երբ որ արդեն կսկսեն շարունակ աշխատել, այդ ժամանակ հույս ունենանք, որ խնդիրներ չեն լինի և կարողանանք արդեն այդ ժամանակ մանկապարտեզ անցնենք շահագործման։ Ընդհանուր առմամբ 5-րդ հրատապի շրջանակում Տաշիր քաղաքում շուրջ 55 միլիոն դրամի աշխատանքներ են իրականացվելու։ Ալավերդում նույնպես մեկնարկել են պետական բյուջեով իրականացվող հրատապ շինարարական աշխատանքները։ Քաղաքում այս տարի բավականին ծավալուն ճանապարհաշինական աշխատանքներ են նախատեսվում, ընդհանուր առմամբ շուրջ 60 միլիոն դրամի։ Փոսային նորոգման աշխատանքները մեկնարկել են Սանայինի գյուղական թաղամասից, որի ճանապարհը զբոսաշրջային երթուղիների մեջ է։ Այս ճանապարհով բազմաթիվ զբոսաշրջիկներ են անցնում։ Հրատապ ծրագրով քաղաքում սպասվում է նաև 4 բազմաբնակարան շենքերի և 3 հանրակրթական դպրոցների տանիքների նորոգում։ Քաղաքում արդեն իսկ մեկնարկել են խմելու ջրի ներքին ցանցի հիմնանորոգման աշխատանքները։ Աշխատանքները մեկնարկել են արդեն Սանային Սարար թաղամասում, այնուհետև բավականին լուրջ ծավալներ կատարվեն նաև
քաղաքի ներքևի հատվածում։ Աշխատանքներն իրականացում են ասիական զարգացման բանկի ֆինանսավորմամբ։ Ընդհանուր առմամբ ներդրվելու է շուրջ 1 միլիոն դոլարին համարժեք գումար։ Ռաչա Պապինյան, Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարսպետրանի ժամ։ Անտարաշեն համայնքում օգոստոսի 3-ին սպասվում են համայնքի ղեկավարի ընտրություններ։ Գյուղացիներն ապրում են սովորական առօրյայով ու հոգսերով, ասես չեն էլ նկատում մտածող իրադարձությունը։ Այժմ գյուղն ունի 94 տնտեսություն, 256 բնակիչ։ Բնակիչների հիմնական եկամուտը ստացվում է հողագործությունից ու անասնապահությունից։ Անտարաշենի աշխատակազմի ղեկավարը հաշված գիտի ընտանիքներին, որոնք աշխատող ունեն որևէ հիմնարկում, ասել է, թե մշտական եկամուտ։ 5 մարդ աշխատում է գյուղապետարանում, նույնքան էլ գյուղի տարածքում գտնվող նախկին գազանաբուծական և ներկայում կզաքիստների բուծման տնտեսությունում։ Եվս մեկ անտարաշենցի աշխատում է ջրային տնտեսությունում։ Մյուսները սոցիալական խնդիրները հաղթահարում են բացառության փողագործության և անասնապահության միջոցով։ Ունենք քաղաքացիներ, բնակիչներ, որոնք շաբաթվա 2 օրը գնում են քաղաք կաթ վաճառելու, իրանց առևտուրը ընդեղ արվում է։ Հիմնականում կարելի ասել, այդ գյուղատնտեսական հողագործական աշխատանքներից ստացված եկամուտով բավարարվում են։ Սովետական տարիներին գյուղացիներն աշխատել են գազանաբուծական պետական տնտեսությունում։ Անկախության առաջին տարիներին հիմնարկը լուծարվել է ֆինանսական խնդիրների պատճառով, գյուղացիներն էլ մնացել են առանց հիմնական եկամտի։ Կզաքիստների բուծման նորակառույց տնտեսությունն արդեն Լերմոնտով գյուղում է, և Անտարաշենի աշխատակազմի քարտուղարն ափսոսանքով պատմում է, որ իրենց գյուղապետարանը ցավոք հարկերու եկամուտներ չի ստանում այդ հիմնարկից, այդպես գոնե կկարողանային գյուղում որևէ աշխատանք կատարել, իսկ հիմա պետական դոտացիան բավարարում է միայն աշխատավարձին։ Գանանգալու հետ գյուղի երիտասարդների մեծ մասը մեկնում է Ռուսաստանի Դաշնություն արտագնա աշխատանքի։ Այս դեպքում էլ տուժում են գյուղի կանայք ու երեխաները, ովքեր ստիպված են լինում լուծել ինչպես տան խնդիրներին, այնպես էլ ձմռան անասնակերի ապահովման, հատկապես դժվար է խոթունձի ժամանակաշրջանը, իսկ բանջարաբոստանային կուլտուրաների մշակումից եկամուտը մեծ չէ, ինչպես հարևան Լերմոնտովոյում։ Մեր մոտ բերքը կարելի ասել այն աշճանի չի լինում, ուղղակի մեզ բավարարում է, կարող ասենք փոքր ընտանիքներին բավարարի, մեծ ընտանիքին չբավարարի, դա էլ կախված է եղանակից, բնակլիմայական պայմաններից։ Գյուղում չկա դպրոց, չկա նաև մանկապարտեզ, թերևս սա է պատճառը, որ շատ երիտասարդ ընտանիքներ գյուղից հեռանում են, հաստատվում քաղաքում։ Անտարաշենում բազմաթիվ փակ դռներ կան, փոխարենը նաև նոր առանձնատներ են կառուցվում, Սուրեն Սիմոնյանի որդիները ևս արտերկրում են, չնայած դրան սկսել են նոր առանձնատան շինարարություն, ասում են նրանց տեղն այստեղ է։ Դե պտի կամքի ուժ ունենաս, մի քիչ էլ ծանր էլ ապրես, պտի ինենցանես, որ քո հայրենիքը գոնե մի բան սարքես, որ գիտենաս ինչ ես անը։ Որի մերն է, մեր հայրենիքը մենք անեմ, ուրիշի համար չենք անա։ Տան շինարությունը մեծ աշխատանք է ու մեծ միջոցներ են պետք ասում է, սակայն իրեն ոչ ոք այս հարցում ֆինանսապես չի օգնում, միջոցները կուտակել այս նպատակի համար միայն անասնապահության միջոցով։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը Հայ օգնության ֆոնդի և ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի համատեղ մշակած ծրագրի շրջանակներում հանրապետության խոշոր քաղաքներում կազմակերպվում են մոբիլիզացնող հանդիպումներ երեխաների պաշտպանության համակարգի պատասխանատուների հետ։ Հայ օգնության ֆոնդի թիրախում օրենքի հետ խնդիրներ ունեցող կամ ոստիկանությունում հաշվառված երեխաներն են, ուստի հանդիպումներին մասնակցում են մինչև 16 տարիքային խմբի հետ աշխատող կառույցների ու կազմակերպությունների ներկայացուցիչները։ Սա ծրագրի առաջին փուլն է, որի ընթացքում կներկայացվեն երեխաների հետ տարվող աշխատանքների խոչընդոտող խնդիրներն ու օրենքի բաց թողումները, իսկ երկրորդ փուլում արդեն նախատեսվում է լրացնել այդ բացերը։ Արդեն 15 տարի Հայ օգնության ֆոնդը համագործակցում է Վանաձորի խնամակալության և հոգեբարձության հանձնաժողովի հետ։ Այս ընթացքում ֆոնդի գործադիր տնօրեն երեխաների պաշտպանության փորձագետ Միրա Անտոյանի գնահատմամբ մարզի երեխաների պաշտպանության համակարգի աշխատողները մյուս մարզերի համեմատ աչքի են ընկել գործի նկատմամբ ունեցած իրենց շահագրգիռ մոտեցմամբ։ Միրա Անտոյանը նկատում է, Վանաձորում նվազել է նույնիսկ իրավախախտ երեխաների թիվը, այլ կերպ ասած՝ իրավախախտ և դժվար երեխաների հետ աշխատող ռեսուրսներ կան, այլ հարց է, որ տարբող աշխատանքի արդյունավետության համար այդ ռեսուրսները հարկավոր է ճիշտ օգտագործել։ Չօգտագործված ռեսուրսներ կան, հարկավոր է չօգտագործված ռեսուրսները կենթանացնել, ակտիվացնել, աշխուժացնել, որովհետև եթե գնում ենք աղքատության խնդիրը լուծելու ճանապարհով,
եւ մտածում ենք, թե ինչքան համայնքներ կան, ինչքան երեխաներ կան, որ տարական պայմաններ չունեն դասի գնալու եւ այլն եւ այլն, սա փակուղի տանող ճանապարհն է։ Փորձագետի գնահատման պայծառումով Վանաձորը խնդիրներ չունի։ Մոտեցման մեթոդիկան այստեղ զարգանում է։ Ըստ նրա, խնդիրը աշխատակիցների մասնագիտացման մեջ է։ Փոխվել են ժամանակները, փոխվել է պահանջարկն ու մոտեցումները։ Երեխան այսօր այլ խնդիրներ ունի։ Միրա Անտոնյանի դիտարկմամբ հարկավոր է վերապատրաստել մանկավարժներին, սոցիալական աշխատողներին եւ հոգեբաններին, որպեսզի երեխաների հետ աշխատեն բարձր որակավորում ունեցող մասնագետներ։ Երեխայի նկատմամբ մոտեցումը նրբանկատության հետ կապված շատ խորը մասնագիտական պատրաստվածություն է պահանջում։ Միշտ ճանապարհը տեսնում եմ համենայն դեպս դպրոցում հոգեբան եւ իրական հոգեբան եւ իրական սոցիալական աշխատող ունենալու, բայց անգամ նրանց ներկայությունը խնդիրը չի լուծի, որովհետեւ նրանք չեն կարող անվերջ գտնվել դասարանում կամ անվերջ դասարանում երեխաները տրամա ստանան, դրանից հետո հոգեբանը տանի եւ փորձի երեխան այդ տրամայից հանել։ Ավելի հեշտ է գնալ այն ճանապարհով, որ այդ տրամաները չպատճառվեն երեխաներին։ Դա ընդհանրապես մտածելակերպի փոփոխություն է, դա ընդհանրապես չի, դա շատ լուրջ է, բայց ես կապում եմ դրա հետ ուսուցիչների, մանկավարժների մտածելակերպի մոտեցումների մեջ մեթոդական հարստացում այդ ներառելը։ Եվ այսպիսի միջոցառումը, ես իմ կարծիքն էլ արտահայտեցի, հնարավորություն կտա և մեզ վերափոխվելու, և մոտեցումները վերափոխելու, կարծիքները վերափոխելու, էլ ավելի մոտիկանալու այդ ընտանիքներին։ Փորձագետի կարծիքով սոցիալական ծագումը անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է կյանքում երեխայի կայանալու համար։ Դա ելակետ է, բայց վազքն իրենցն է, ասում է նա, իսկ այդ վազքը սկսում է դպրոցի միջավայրից, որն էլ հենց կարող է որոշիչ դեր խաղալ երեխայի ճակատագրի համար։ Պարզապես կա գիտելիքի պակաս և կա մոտեցման պակաս։ Ես չէի ուզենա դատապարտել որևէ մեկի, որ այդպես է վարվում, կուզենայի դա բացատրել ավելի շուտ գիտելիքի պակասով, ճանաչողական և նաև մեթոդաբանության աղքատիկությամբ։ Ինձ թվում է, մեր խնդիրը պիտի լինի, եթե աղքատիկ է երեխաների հետ աշխատելու մեթոդաբանությունը, լրացնել այն։ Արմինե Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Եթերում Մարզպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Մոտկորի գյուղախմբի բնակիչների համար հիմա յայլաներ գնալու ժամանակն է։ Անիծորում շատերն արդեն իսկ մեկնել են, մյուսներն էլ պատրաստություն են տեսնում սար գնալու։ Անիծորը հեռու աշխարից կտրված մի անկյուն է։ Հեռավորությունն է հիմնական պատճառը, թե սակավ բնակչությունը, որ գյուղ եկող գնացող քիչ է լինում։ Անիծորցիներն ապրում են իրենց հոգսերով ու խնդիրներով, ու թեպետ նոսրացող բնակչությամբ, սակայն մաթևոսյանական շնչով ու ոգով այսօր էլ Անիծորում անասուն են խնամում, կով ու ոչխար կթում, սար գնում, խոթնձում, նաև ոչխար են մորթում, թե մայիսին, թե հնձին, թե յայլաներում և թե յայլայից վերադարձին։ Թեմիավորված ազգերի կազմակերպության ու գյուղ սովետ գյուղապետարանի մատյաններում ոչխարի գլխականակի ինչ աճունվազում է արձանագրվում, անիծորցիներին չի մտահոգում։ Անիծորն այդպես ստեղծվել է, այդպես շարունակելու է իր պատմությունը։ Դժվարին ապրուստով, սակայն լավատեսության պահնիծորյան խճանկար։ Այսպիսին է մեր հաջորդ տեսանյութի վերնագիրը։ Անիծորցի Մելիքարյանն արդեն հասցրել է անասունները սարքշել ու փոքրինչ թեթևանալ գործերից։ Ասում է, սակայն, որ գյուղացու համար օրը օր չէ, եթե նա չաշխատի։ Եթե ես իմանամ, որ այսօր էստեղ թողնելու եմ ու գնամ Ռուսաստան կամ Ամերիկա, ես չգիտեմ որտեղ, ու գնալու եմ ընդդեմ ինչ-որ առաջի շարքերում եմ լելու, հաստատ կգնամ, ունտեղ ավելի լավ եմ ապրելու, հաստատ կգնամ, բայց գիտեմ, ստի իմ տանն եմ, իմ ժողովրդի հետ եմ, ես ինձ լավ եմ զգում, ինձ իսկ կարամ գնամ ուրիշ տեղ, ասեմ, ես գնացել են, սա գնացել են, խաբարի նմանը, մենք որ դի գնմեն աշխատ, ստեղ աշխատի, քու տանն աշխատի, գնացել ես ընդեղ ռուսի հիմա կամ ամերիկացում ես աշխատում, ստի քու տանը քու հայի հիմա քու երկիրը պայի աշխատի։ Մելիքարյանը ոչ մի պատճառաբանություն չի ընդունում, թե գյուղում կյանքը դժվար է, հետաքրքրություններն էլ քիչ, խելացի ու աշխատասեր մարդ ուր է լինի, կգտնի ապրելու ու գոյատևելու իր կերպը։ Այ օրինակ, զրույցը շարունակում է նա, Ահնիձորում քիչ չեն այն ընտանիքները, որոնք վարել ցանելու անասնապահությամբ զբաղվելու կենցաղային այս կամ այն խնդիրը լուծելու համար վարկ են վերցնում, բայց ինքն այն քչերից է, որ ոչ միայն պետության, այս ու այն ծառայության, այլև հարևան բարեկամների առջև պարտք ու պահանջ չունի։ Վարկը վերցնեմ, ինչ անեմ, վերցնեմ, տանեմ վերմիշել, առնեմ ուտեմ ու հետո անոնիմիշ դնեմ, այդ փողը տոկոս տանեմ, այն այ կովը պահի, պանիր նրա տարծախի գնա վերմիշելը տար բերնստի կերել։ Վարկը վերին ունեմ, նպատակին չեն ծառայեցնեմ, վերին ունեմ, իրանց հիմա կոշի կառնամ, ուտելիք առնամ, հագուստ առնամ, նա այդ վարկը մարդիկ տալիս են, որ դու տանես փող աշխատես, համ այդ իրա տոկոսները փագես, մայր գումարը մուծես ու տակին քեզ բան մնա, իսկ եթե չի մնում այդ վարկ վերունել ու
Մի Շամաթևոսյանն էլ գյուղում ապրելու և ստեղծել կարողանալու իր բանաձևն ունի։ Առողջական խնդիրների պատճառով ճիշտ է շատ աշխատել չի կարողանում, բայց դժգոհելու առիթ չկա, ասում է։ Միշտ կարելի է գտնել մի բան, ինչով հնարավոր կլինի տուն պահել։ Եթե չկա հիմնարկ, ձեռնարկություն, զավոտ, գործարան, կա հող, կա անասնապահություն և այլը, դրանով կարաս աշխատես քո կրդնքով, քո ընտանիքը, քո երեխեքին ապահովես, յոլա տանես։ Զավեն պապը 50 տարուց ավելի Ահնիձորի փորձառու հովիվներից մեկն է եղել, ով ինչպես գյուղացիներն են պատմում, ոչ մի անգամ իր գործում չի թերացել։ Լավորի չի եղել Սարի ճամփան բռնելու ցանկությունը, պատմում է Զավեն պապն ու շարունակում. Գյուղի տղան ուրիշ էլ ինչ պիտի աներ, որ չոբան չգնար։ Մի տարի գնացի գյուղա մեջ, թե հա տղեկդ հավաքված են բոլորն։ Գնացի ակումբի դրանը։ Այդ ամեկը թե բա գայլը իսի քուրախն ատարել, մինն էլ ուլն ատարել, մինն էլ գարն ատարել, մինն էլ ոչ ատարել, մի շատ ունձիր ընդով, մինն էլ վերջը հենց առասի մինն էլ դելա բան չի կսկանում, ձերուսերի վրա գլուխ չկա ուրիմը, այդան ձեր գելն ասի խո չմադանը վեջտունը գնա բազայեսը մի սարնին լրանելա պետք։ Տիկին Սիրանուշն ամենօրվա պես թելպանիր է պատրաստում, այս գործն անելիս պետք է համբերատար լինել, ասում է, ամենակարևորը անընդհատ հետևել կրակին, որպեսզի պանիրը չփչանա։ Տիկին Սիրանուշը կաթնամթեր պատրաստում է և վաճառելու, և տանը միշտ թարմ ուտելիք ունենալու նպատակով։ Գովը կթմենք, բերենք մեքենայով ZD-ն, դնում տականը մա, որ տականը մա նորմա ունի, շիճուկը լցնում ենք։ Ու սկսում ենք ջիվը անիլը։ Իր գործի հմտությունների ձատ Տիկին Սիրանուշն այլ շնորհներ էլ ունի։ Գաղտնիք հայտնելու պես ամաչելով էլ ասաց, որ ժամանակին նաև լավ երգել է։ Ջահել չես մանալ, ծերություն կուգա, աշխարը փուչ է, մեզ էլ չի մանալ։ Ջահել չես մանալ, ծերություն կուգա, աշխարը փուչ է, մեզ էլ չի մանալ։ Մերի Կոլոլյան, Տաթևիկ Ջուղուրյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Վանաձորում կազմակերպվել է արվեստի ու մշակույթի ոլորտում երիտասարդ ստեղծագործողների ամենամյա մրցույթ։ Մի շարք անվանակարգերում քաղաքապետարանի կողմից շնորհակալագրերով և ուսանվերներով պարգևատրվել են Վանաձորի մինչև 35 տարեկան 10 լավագույն և ակտիվ երիտասարդներ։ Մարզի մշակութային կյանքն ակտիվորեն ու անաչառ լուսաբանելու համար մրցույթին մասնակցել և շնորհակալագրով է պարգևատրվել նաև Ֆորտունա հեռուստաընկերության թղթակիցը։ Հատկանշական է, որ երիտասարդների հայտերը ներկայացված են եղել դեռ անցյալ տարի, սակայն քաղաքապետ Սամվել Դարփինյանի հավաստմամբ կրթության ու մշակույթի բաժնի պետի նշանակման հետ կապված պարգևատրումները տեղափոխվել են 2014 թվական, իսկ երբ կկազմակերպվեն այս տարվա մրցույթն ու պարգևատրումները դեռ հայտնի չէ։ Գնահատականը դա մարդու աշխատանքի արդյունքն է և հենց մի պատվոգիր է, որը մարդը ստանում է իր վերադասից, իր քաղաքապետից, մարզպետից կամ երկրի նախագահից, դա նրա համար ամենաբարձր գնահատականն է և նա իր ամբողջ կյանքում պահում է այդ պատվոգիր։ Սա իհարկե ոգևորում է և յուրահատուկ գնահատանքի ժեստ է երիտասարդ արվեստագետների հանդեպ։ Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում կազմակերպվել է Վրաստանի Գերգետի ժողովրդական պարային համույթի համերգը։ Ծրագրին աջակցել են Լոռու մարզպետարանն ու Վանաձորի քաղաքապետարանը, կատարումներով հանդես է եկել նաև Հորովել պարային համույթը։ Հայ-վրացական եղբայրական հարաբերությունները վերահաստատվում են արվեստի միջոցով։ Թիբիլիսիի Պետրոս Ադամյանի անվան հայկական պետական դրամատիկական թատրոնի դերասան Գագիկ Մելքումյանի նախաձեռնությամբ համերգային ծրագրով Վանաձորում էր Վրաստանի Գերգետի ժողովրդական համույթը, որի պարողների մեծ մասն առաջին անգամ էին լինում Հայաստանում և մեծ ակնկալիքներ ունեին հայ հանդիսատեսի հետ հանդիպումից։ Մենք այստեղ առաջին անգամ ենք և շատ ուրախ ենք։ Ես առաջին անգամ եմ այստեղ և շատ ուրախ եմ, կարծում եմ, որ հանդիսատեսին դուր կգամնել ելույթը։ Ես Հայաստանում առաջին անգամ եմ և ցանկանում եմ հաջող համերգ տալ, ինձ դուր է գալիս այստեղ։ Մենք այսօր ենք ժամանել և չենք հասցրել շատ բան տեսնել, բայց օրինակ ինձ դուր է եկել եկեղեցին։ Ինձ համար մեծ պատիվ է լինել այստեղ, ես շատ ուրախ եմ, ես առաջին անգամ եմ Հայաստանում և
ինձ այն շատ դուր է գալիս։ Հստահ եմ, որ կգոհացնենք հայ հանդիսատեսին ու մեր մենահամերգներով այստեղ նորից կլինենք։ Եթե թատերական արվեստում հայ-վրացական հարաբերությունները վերելք են ապրում, ապա պարարվեստի մասին նույնը չեն կարող ասել։ Սա Գագիկ Մելքումյանի տեսակետն է, ում խոսքով մասնավորապես Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան և Թիֆլիսի Պետրոս Ադամյանի անվան պետական դրամատիկական թատրոնների միջև բարեկամական հարաբերությունները մի քանի տասնյակ տարիների պատմություն ունեն։ Սրտ հարաբերությունների մեջ են նաև մայրաքաղաքի և Թիֆլիսի հայ թատրոններ ու թատերական գործիչներ, սակայն պարարվեստի ոլորտում շփումների պակաս կա։ Գագիկ Մելքումյանը փորձել է լրացնել այդ բացը։ Ականատեսները հիշում են, վերջին անգամ Վանաձորում վրացական ժողովրդական պարային համույթի մենահամերգ եղել է 25 տարի առաջ։ Ըստ պատմության ունեցել ենք մեծ բարեկամություն, մեծ հարազատություն, որը շարունակվել է դարերով ու շարունակվում է մինչ այսօր, բայց ուզեցա մտածեցի երկար և ուզեցա, որ անպայման ոչ միայն սենց հարազատը հարազատի հետ բարեկամություն անի, ծանոթի հետ, ինչու ոչ նաև արվեստում։ Գեգեթե պարային համույթը մեծ ընդունելություն գտավ Վանաձորում։ Հանդիսատեսը ոգևորության պարզագանք է ելույթին։ Ձերևս պարային համարների ընթացքում չընդմիջվող ծափողությունները այդ մասին էին վկայում։ Համերգին մասնակցում է նաև Վանաձորի խորովել համույթը։ Բարձր դրամատրությունով հեռանում են դահլիճից, միջոցառումը շատ բարձր մակարդակով անցնելու համար շնորհակալություն եմ այդում համերգի կազմակերպիչներին։ Կարողացանք տեսնել վրացական մշակույթը պարային առումով, նույն կարողացանք հասկանալ, որ այսօր ազգային միասնությունը և փոխադարձ հարաբերությունները անհրաժեշտ։ Կազմակերպիչները վստահ են, այս համերգը փոխադարձ այցելությունների երբեմնի ավանդույթի մեկնարկ է։ Հոկտեմբերին արդեն վրացի հանդիսատեսին իր համերգային ծրագրով կներկայանա հորովել պարային համույթը։ Արմինե Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, եթերում լորու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամ հաղորդումներ։ Ցտեսություն և ամենայն բարի ձեզ։